Sokol Media Group-ը ներկայացնում է։ Երբ բրազիլական ազգային ճաշատեսակը պատրաստվում է ֆիլիպինյան ոգով։ Եվ խոհանոցում խառնվում են երկու երկրների մշակույթները։ Գնաց Կրքոտ սամբայի ներքո ծնվում են անչափ համեղ ուտեստներ։ Հայաստանում Բրազիլիայի Դաշնային Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Էդսոն Մարինյո Դուարտե Մոնտերոն իր տիկնոջ հետ աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։